Ատելության խոսքի պատճառը Արցախը ամբողջությամբ փակելու, ուրանալու եւ դրան զուգահեռ տեսեք այդ տնավորման խոսույթն են, հա, զարգացնում, որ մենք ուզում ենք տնավորվեն արցախցիները, ցույց տալու համար, թոզ փչելու նաեւ միջազգային կազմակերպությունների աչքերին, որ ով ասեց։ Հիմա ես այսօր մի հատ ուրիշ քննարկումից եմ եկել եւ ինձ տեղեկացնում են, որ Հայաստանից դեպի արտաքին աշխարհ գնացող ազդակն այն է, որ մենք այլևս փախստականների ինտեգրման հարցում որևէ աջակցության կարիք չունենք, մենք բոլոր խնդիրները լուծել ենք։ Այսինքն միջազգային հարթակին այս բանն է գնում, այս ուղերձն է գնում, սա էլ պետք է հաշվի առնենք։ Վերջերս ներկայացուցչությունում հյուրեր ունեինք ֆրանսիացի, եւ երբ խոսում էինք արցախցիների հիմնական խնդիրներից, իրենք հարցրեցին, բայց վերադարձի հարց կա օրակարգում, թե միայն ինտեգրման խնդիրներն են։ Մենք զարմացած իրար նայեցինք, բայց դե պատասխանեցինք իհարկե, որ կա այստեղ լուծելու սոցիալական խնդիրներ։ Մեծ հաշվով մեծ ինտեգրման խնդիր չկա, որովհետեւ մայր հայրենիքին, մայր Հայաստանին ինտեգրվելը մի տեսակ նույնիսկ ճիշտ չի հնչում, բայց այո, կա, վերադարձի հարցը կա, օրակարգում է, եւ ինչքանով որ կարողանում ենք, բարձրաձայնում ենք։ Սա այն մասին, թե ինչ մեսիջներ է գնում միջազգային հարթակներ եւ ինչպես է դա խանգարում մեր հավաքական իրավունքների բարձրաձայնմանն ու իրացմանը։